Արցախի եւ Հայաստանի խորհրդարանական փոխգործակցությունը նոր մակարդակ տեղափոխելու տրամաբանությամբ ու տրամադրվածությամբ Ստեփանագերտում է Հայաստանի Հանրապետության խորհրդարանական պատվիրակությունը։ Տակավին վերջերս ՀՀ նոր խորհրդարանը ազգային ժողովի նախագահի գլխավորությամբ իր առաջին այցը կատարել է Արցախ ու քննարկել հայկական զույգ պետությունների արչեւ ծառացած ներքին ու արտաքին մարտահրավերները։ Այս անգամ հանդիպումը երկու խորհրդարանների հանձնաժողովների նախագահների ու խմբակցությունների ղեկավարների ձևաչափով է ընթացել։ Հարաբերությունները գործնական դաշտ տանելու օրակարգը իրենք պատգամավորներն են բարձրաբանում։ Ճշգրտվելու են համագործակցության հիմնական կետերը, մանավանդ մենք երկու ազգային ժողովներս ունենք բարեկամության հանձնախմբեր, այդ հանձնախմբերի օրակարգերն են ճշտվելու։ Շատ լայն շրջանակ կա հարցերի, որ մենք պետք է իրար հետ քննարկենք, համաձայնեցնենք, ստեղծված իրավիճակի վերլուծությունը կատարենք։ Արցախի միջազգային ճանաչման գործընթացը մենք պետք է զուգահեռ տանենք բանակցություններին։ Քաղաքական հայտարարությունները, քաղաքական ընդհանուր դիրքորոշումները շատ կարևոր են, որպեսզի մենք կարողանանք ծառայել Արցախի ազգային ժողովին եւ Արցախի ժողովրդին որպես խողովակ իրենց ձայնը միջազգային, մասնավորապես եվրոպական ակցիաներ հասցնելու հետ կապված եւ խոսել արդարացի Արցախի խնդրի մասին առանց Արցախի ժողովրդի օրինական ներկայացների այն է պատգամավորների, տվյալ դեպքում էլ ոլորտային հանձնաժողովի հնարավոր չէ։ Մեզ համար շատ կարևոր է տեղեկանալ այսօր առաջի գծում ստեղծված իրավիճակի հետ կապված, որովհետև միշտ պետք է զգոն լինենք եւ Ադրբեջանին զսպելու գլխավոր միջոցը մեր պաշտպանունակությունն է, մեր մարտական բարձր ոգին ու մակարդակը, որը մենք այսօր շատ լավ հանդիպում ունեցանք պաշտպանության նախարարի հետ եւ ամբողջությամբ վստահ ենք, որ լիարժեք վերահսկողություն կա։ Նախորդին կայացել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հերթական հանդիպումը եւ ինչպես տեղեկացվել է, հաջորդ հանդիպումը կկայանա սեպտեմբերին։ Ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ այս եւ ապագա հանդիպումից, արդյոք հնարավոր են տեղաշարժեր բանակցային գործընթացում այն դեպքում, երբ Ադրբեջանը շարունակում է սեփական ոճին հավատարիմ լարել իրավիճակը սահմանին, գործի դնելով իր արսենալի հայտնի բոլոր մեթոդները։ Սպասել, որ արմատական նշանակության այսպես փոփոխություններ կլինի, դա այդպես չէ, բայց ինչպես ասում են, եթե հանդիպում չի լինում, ապա այդ հակամարտությունը ավելի կոշտ է լինում։ Այս տեսանկյունից դրական ենք համարում եւ ցանկալի կլինի պարզապես, որ այդ հանդիպումներին իր մասնակցությունն է նաեւ արցախյան կողմը։ Բանակցությունները արդյունք չեն կարող տալ, քանի Ադրբեջանը համառորեն չի փորձում ճանաչել Լեռնային Ղարաբաղին նախ որպես կողմ բանակցությունների եւ երկրորդը խուսափում է գլխավոր հարցից, այսինքն կարգավիճակի հարցից։ Եթե Ադրբեջանը չպիտի ճանաչի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը ժողովրդի եւ նրա անկախությունը, խոսել ինչ որ էական տեղաշարժերի մասին բանակցությունների մեջ անհնար է։ Ցանկացած բանակցություն ավելի նախընտրելի է հրանոթի հրազենի կրակոցից, այլ հարց է, որ ես կարծում եմ, որ պետական մակարդակով մենք պիտի շատ ավելի, չասեմ պահանջատեր, շատ ավելի հստակ, այսպես առաքելություն ակնկալենք Մինսկի խմբի։ Հուլիսյան սահմանային իրադարձությունները իրենց անդրադարձն են ունեցել նաև միջազգային քաղաքական հարթակներում։ Ադրբեջանը բոլոր ջանքերը գործադրեց եւ գործադրում է հայկական կողմին ագրեսոր ճանաչելու ուղղությամբ։ Շահարկվում է երեխայի սպանության հարցը, որը նոր խնդիրներ ու մոտեցումներ է պարտադրում հայկական կողմին։ Մենք իսկապես այսօր լուրջ մարտահրավերներ ունենք։ Արցախի հարցը մեզանից յուրաքանչյուրի համար մեր արժանապատվության հարցն է։ Քարոզչական պատերազմը ես շատ ավելի վտանգավոր օրակարգային եմ համարում եւ այդտեղ մենք պիտի կարողանանք համադրելով մեր երկու խորհրդարանների ռեսուրսները շատ ճիշտ միասնական օրակարգ ձևավորել։ Մենք տեսնում ենք միջազգային նաեւ հարթակներում են էսկալացիան, որ կա մեր արտաքին քաղաքական օրակարգի գերակա խնդիրների շուրջ եւ տեսնում ենք նաեւ անհրաժեշտությունը նոր գործիքներով, նոր ռազմական քարոզչական արսենալով այդ հարթակներում աշխատելու համար։ Իսկ այստեղ մենք լուծումները պետք է գտնենք պարտադիր միասին։ Շահարկել այս վերջի երեխայի այսպես զոհվելը, դարձնել սա էլի նորից այն որ շուռ տա իրողությունը իբր թե նորից ագրեսիա է կատարվել հայկական կողմից, իբր ինքը նորից զոհ է ներկայանում։ Կարծում եմ այս ամենը արդեն ժամանակն է, որ միջազգային հանրությունը ուղղակի հասցեավորված հայտարարություններով հանդես գա, Մինսկի խումբը արդեն նման մի առաջի քայլ կատարեց
Սա պետք է շարունակական դարձվի եւ միայն հայտարարություններով պետք չի սահմանափակվել եւ մենք նաեւ պետք է աշխատենք, որ եթե Ադրբեջանը չի համաձայնվում այդ մեխանիզմները ամրագրել սահմանի շփման գծի ուղղությամբ, մենք մեր կողմից դա անենք։ Ադրբեջանը փորձելու է եւ փորձում է արդեն մենք ինֆորմացիա ունենք մասնավորապես ԵԽԽՎ հոկտեմբերյան նստաշրջանում քննարկել հուլիսի 4-ի սահմանային այս միջադեպը եւ երեխայի հետ կապված, Զահրայի հետ կապված։ Մենք պատրաստ ենք։ Ես երբ որ ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամետ Սեիդովը հայտարարեց, որ դե հիմա կտեսնի հայկական պատվիրակությունը, թե հոկտեմբերին մենք ինչ ենք անելու ԵԽԽՎ-ում, մենք քանիցս ասել ենք, մենք պատրաստ ենք ցանկացած քննարկման։ Մյուս կողմից ԵԽԽՎ-ում տեղի ունեցած կոռուպցիոն սկանդալը նոր իրավիճակ է առաջ բերում։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ես կարծում եմ, որ Ադրբեջանը այլևս կապիտուլացվել է։ Ես կարծում եմ, որ ԵԽԽՎ-ում կարելի է Ադրբեջանի այսպես խավիարա նավթադոլարային քարոզարշավը հաղթարշավը համարել ավարտված, բայց ցավոք սրտի մենք արդեն նկատում ենք լուրջ տենդեցներ, որ իր լոբիստական ողջ արսենալը հիմա Ադրբեջանը տեղափոխում է Եվրոպական խորհրդարան, տեղափոխում է Բրյուսել եւ այստեղ մենք պիտի արդեն շատ զգոն լինենք։ Միջնորդներն իրենց հայտարարություններում անդադ շեշտում են Ղարաբաղյան հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման մասին, սակայն մյուս կողմից Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկը շարունակում է զինել Ադրբեջանին։ Հետաքրքիր է, ինչպես է փաստը ընկալվում միջազգային հանրության կողմից։ Վատ, որովհետեւ հարցը դեռևս Դումայի նախորդ խոսնակի Նարիշկինին ես ուղեցի եւ նաեւ ինքը պատասխանեց, որ это всего лишь բիզնես, դա ընդհանրապես բիզնես է եւ ես նաեւ հայ-ռուսական բարեկամության խմբում եմ եւ երբ որ մենք անում էինք մի քանի ամիս առաջ միջխորհրդարանական համագործակցության խմբի նիստ եւ ռուսական կողմից համանախագահ Նիկոլայ Ռիշկովն էր, ես կարծում եմ այնտեղ հստակ ձևակերպեցի, որ բարեկամներին փողի հետ չեն փոխում։ Երբ որ մենք փորձում ենք այս խնդիրը բարձրացնել միջազգային հարթակներում, մեզ ուղղակի շատ դեպքերում նաեւ եվրոպացի մեր գործընկերները իհարկե այդ հարցը ուղղում են այսպես մեծ հարցականով, բայց իրականությունը այն է, ունենք այն, ինչ ունենք, մենք նաեւ սպասում ենք $200 միլիոն պայմանագրի շրջանակում զենքի մյուս այսպես տրանշերին եւ ես մի բան գիտեմ, որ մենք առաջին հերթին մենք մեր հույսը մեզ վրա պիտի դնենք։ Հասկանալով արտաքին բոլոր մարտահրավերները, այդուհանդերձ մենք պետք է հույսներս դնենք բացառապես սեփական ուժերի վրա, հետո նոր ապավինենք օտարի բարեհաճությանը։ Երկու խորհրդարանների հանձնաժողովներն ու խմբակցությունները քննարկել ու հստակեցրել են ոլորտային առկա խնդիրները։